Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, Արմենիայի եթերում ընտրության ժամն է եւ ժամի տաղավարում այսօր հյուրընկալել եմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանին։ Բարի երեկո, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավեր ընդունելու համար։ Այսօրվանից մեկնարկում է Ազգային ժողովի 2026-ի քարոզարշավը, մինչև առաջիկա ծրագրերին անդրադառնալը ես առաջարկում եմ զրուցել կառավարության նախորդ ծրագրի 2021-26 թվականներին իրականացրած տեխնոլոգիական նախարարության կողմից իրականացված ծրագրերի մասին։ Համեցեք։ Շնորհակալություն։ 21 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որ ընտրությունների արդյունքում ձևավորեց կառավարություն, առաջարկեց ազգային ժողովին 5-ամյա ծրագիր, որում առանձին հատվածով անդրադարձ կար հենց տեխնոլոգիական ոլորտին, եւ ես շատ արագ ամփոփելով այդ ծրագիրը կարող եմ ասել, որ ըստ էության բոլոր դրույթները, որոնք որ զետեղվել էին 5-ամյա ծրագրում, կատարվել եւ առանձին դեպքերում նույնիսկ գերակատարվել են։ Օրինակ, ծրագրով ենթադրվում էր, որ ոլորտում աշխատողների թիվը պիտի հասցվի 35,000-ի, ես այսօր կարող եմ արդեն հայտարարել, որ այն անցնում է 50,000-ը, ինչպես նաև ոլորտի շրջանառությունը հասցնել 500 միլիարդի, կարող եմ ասել, այսօր այն անցնում է 1 տրիլիոնը։ 25 թվականի արդյունքների ամփոփումը ցույց է տալիս, որ այն առաջին անգամ ոլորտի շրջանառությունը առաջին անգամ հատել է 1 տրիլիոնի սահմանը։ Սա շատ կարճ որպես ամփոփում։ Հայաստանը վերջին օրերին հյուրընկալել էր Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը, որի շրջանակում Հայաստանն ու Ֆրանսիան ռազմավարական գործընկերության մի շարք փաստաթղթեր ստորագրեցին, այդ թվում բարձր տեխնոլոգիաների եւ նաեւ ռազմաարդյունաբերության ոլորտներին վերաբերող։ Հասկանալի պատճառներով այս շրջանակը շատ չի հանրայնացվում։ Եթե հնարավոր է, որոշ փակագծեր կբացեք, ինչի մասին է խոսքը։ Նախարարությունը 2 հուշագիր ստորագրեց Ֆրանսիայի գործընկերների հետ։ Առաջինը վերաբերում էր կիսահաղորդիչներին, արհեստական բանականությանը եւ կիբերանվտանգությանը, երկրորդ հուշագիրը ռազմաարդյունաբերության ոլորտի մասով էր։ Հայտնի է, որ չիպերի նախագծման, արտադրության, ընդհանրապես այդ ինդուստրիայի մեջ Եվրոպայում Ֆրանսիան ունի առաջատար դերակատարում, այն ընդհանրապես աշխարհում կարևորագույն խաղացողներից մեկն է եւ մեզ համար չափազանց կարևոր է, նույնիսկ թույլ տվեք ասել, ռազմավարական նշանակություն ուներ Հայաստան-Ֆրանսիա համագործակցության, այդ տնտեսական համագործակցության շերտերի մեջ ավելացնել եւս մեկը, որը կվերաբերեր հենց չիպերի ինդուստրիային։ Սա իհարկե չի նշանակում, որ մենք հայտարարում ենք, թե Հայաստանը դառնալու է արտադրական մեծ գործարան չիպերի։ Մենք մեր յուրաքանչյուր որոշում, քաղաքականություն նաև բխեցնում ենք իրականությունից եւ բնականաբար դրանք հողեղեն են, մենք հասկանում ենք, թե ինչպիսի գլոբալ խաղացողներ կան այս ոլորտում, ինչպիսին են մեր եղած ռեսուրսները, հնարավորությունները եւ այդ ամբողջ ինդուստրիայի արժեշղթայում ինչ յուրահատուկ, յուրօրինակ տեղ կարող է զբաղեցնել Հայաստանը։ Իսկ Հայաստանը ունի այդ ներուժը, ավելի շատ չիպերի նախագծման, թեստավորման, վալիդացիայի, ներկառուցվող համակարգերի, այսինքն այս ոլորտում, այս ինդուստրիայում երկու երկրների համագործակցությունը կարող է մի նոր դուռ, մի նոր հորիզոն բացել հայաստանյան տնտեսության, գիտության, տեխնոլոգիաների կյանքում, օգտագործելով ֆրանսիական արդյունաբերական եւ գիտական կարողությունները, իսկ հայաստանյան կողմից արագությունը եւ ինժեներական ներուժը։ Այսինքն սրանց համադրման արդյունքում մենք ակնկալում ենք, որ առաջիկա տարիներին Հայաստանում արդեն կտեսնենք նաեւ ֆրանսիական ինժեներական, կիսահաղորդչային կամ չիպերի արտադրությամբ զբաղվող ընկերությունների գիտահետազոտական կենտրոններ Հայաստանում։ Սրա արդյունքում համատեղ գիտական հետազոտական աշխատանքներ կիրականացվեն Հայաստանում,
մշակումներ կարվեն, նախատիպեր կստեղծվեն, կթեստավորվեն, այսինքն այս իմաստով սա լրջագույն եւ ռազմավարական նշանակություն է ունենալու ընդհանրապես Հայաստանի տեխնոլոգիական եւ գիտատեխնիկական կյանքում, ընդհանրապես տնտեսության կյանքում։ Այս պահի դրությամբ նմանօրինակ համագործակցություն հիմնականում հայաստանյան տեխնոլոգիական էկոհամակարգը ծավալում է ամերիկյան վերազգային ընկերությունների հետ, դրանք մի շարք ուրեմն ընկերություններով այստեղ ներկայացված տեխնոլոգիական հսկաներ են AMD, Synopsys, Nvidia, Microchip, Cisco եւ այսպես National Instruments եւ այսպես շարունակ։ Մենք նաեւ հույս ունենք, որ եվրոպական խոշոր խաղացողները արդեն սկսած հենց ֆրանսիական ընկերություններով առաջիկա տարիներին լրջագույն ներկայություն կունենան Հայաստանում։ Կիբերանվտանգության ոլորտում եւս շատ ենք կարևորում համագործակցությունը նույն նաև արհեստական բանականության, ընդհանրապես այս հուշագիրը նաև մեր օրակարգային հարց է դարձել նամանավանդ նախորդ տարվա երկու իրադարձություններից հետո օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգների հետ կնքված նույնանման հուշագրի կապիտալիզացիայի արդյունքում, որովհետև այն պարզապես փաստաթուղթ չէր, դուք շատ լավ գիտեք եւ մեր հեռուստադիտողների համար ասեմ, որ այդ փաստաթուղթը նաև հիմք հանդիսացավ, որ Հայաստանում ոլորտում երբևէ նմանը չունեցող ներդրումային ծրագիր մեկնարկեց, խոսքը Firebird AI-ի եւ Nvidia-ի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համագործակցության արդյունքում նոր տվյալային կենտրոնի կամ ԱԲ գործարանի կառուցումն է Հրազդան քաղաքում, որը այդ հուշագրի կապիտալիզացիայի արդյունքում հնարավոր դարձավ, ինչպես նաև մեր այցը նոյեմբերին Ֆրանսիայի Գրենոբլ քաղաք, որտեղ կարևորագույն պայմանավորվածություններ ձեռք բերվեցին հենց ինդուստրիայի մասնավոր հատվածի հետ, եւ արդեն այդ խոսակցությունները բարձրացան քաղաքական մակարդակ եւ նախագահ Մակրոնի այցի ժամանակ ստորագրված այդ հուշագիրը արդեն հնարավորություն է տալու ռեալ հողի վրա կապիտալիզացնել այդ փաստաթուղթը, մի բան, որ արդեն ունենք փորձառություն Միացյալ Նահանգների գործընկերների հետ, եւ մյուս ուղղությունը, մյուս հուշագիրը ռազմարտունաբերությանն էր վերաբերում, այս մասով կարող եմ ասել, որ մենք սկսելու ենք համատեղ R&D նախագծերից կամ գիտահետազոտական աշխատանքների եւ փորձարարական մշակումների պայմանական մեկ օրինակ նաև գործընկերս Ֆրանսիայի կառավարությունից արդեն հանդես է եկել հայտարարությամբ, մասնավորապես նշել էր, որ դրոնաշինության ոլորտում մենք համատեղ նախագծեր ենք պատրաստում իրականացնել, այսինքն Ֆրանսիան Հայաստանի հետ, եւ ես կարող եմ ասել, որ այս համատեքստում օրինակ նույն ԱԹՍ-ների տարատեսակ համատեղ մշակումներ են լինելու Հայաստանում, նախատեսվում է, այսինքն այս փաստաթուղթը նման հնարավորություն է առաջին անգամ ստեղծում երկու երկրների ռազմարտունաբերողների համար, ինչպես նաև տեխնոլոգիական արտադրանքի փորձարկումների նոր դաշտ է ստեղծում, ընդհանրապես փորձարկումները դրանք զենքերի արտադրության ամենաթանկ եւ ամենաբարդ գործընթացներից մեկն են եւ սա նաեւ նոր հնարավորություն է ստեղծում արդեն միջազգային մեր գործընկերների հետ, սկսելով Ֆրանսիայի հետ, որպես մեր ռազմավարական դաշնակից, նաեւ այս դաշտում տեսնել ինչ համատեղ գործակցություն կարող ենք ձևավորել։ Պարոն Հայրապետյան, մինչև Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների հետ գործակցությունը գաղտնիք չէ, որ Հայաստանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը մեծ ներդրումներ է կատարում ռազմարտունաբերության ոլորտում եւ 2025 թվականին մի շարք ընկերություններ ռազմական արտադրանք արտահանելու թույլտվություն էին ստացել, այդ թվում նաեւ ԱԹՍ-ներ։ Հարցս հետեւյալն է. մեր գործերը այս ոլորտում այդքան լավ են, որ արտադրում ենք եւ մեզ համար եւ նաեւ կարողանում ենք արտահանել։ Այո, եւ սա շատ բնական է, սա կոչվում է զարգացում։ 2022-23 թվականներին չափազանց կարևոր կենսական թույլ տվեք ասել որոշում կայացվեց կառավարության կողմից լրջագույն ներդրումներ կատարելու ոլորտի կայացման, նույնիսկ ասենք ձևավորման մեջ։ Եվ
շուրջ 172 միլիարդ դրամի եռամյա պայմանագրեր ստորագրվեցին Պաշտպանության նախարարության եւ ռազմարտունաբերական համալիրի ընկերությունների միջև, որոնք պատվով կատարեցին այդ պատվերները, ինչը մի նոր էջ բացելու կամ արդեն իսկ ձևավորված այս մշակույթը շարունակելու լեգիտիմություն տվեց կառավարությանը եւ մենք հայտարարեցինք վերջերս, որ երկրորդ փուլով ենք արդեն շարունակում մեր աշխատանքները համալիրի ռազմարտունաբերական համալիրի ընկերությունների հետ, արդեն ավելի քան 150 միլիարդի նոր պատվերներ են իջեցվելու ընկերություններին։ Սակայն ռազմարտունաբերական համալիրի զարգացումը չի կարող կախված լինել միայն մեկ պատվիրատուից, սրանով նոր մայրցամաք չենք հայտնագործի, հասկանալի է, որ մեր ընկերությունները մրցունակ լինելու համար նաև պիտի խնդիր դնեն հասանելի դարձնել իրենց արտադրանքը միջազգային շուկաներին, համապատասխան միջազգային ստանդարտներին համարժեք արտադրանքներ արտադրելով եւ արտահանելով։ Այս իմաստով սա մի նոր էջ է, որ բացվում է մեր ընկերությունների համար, այսինքն ընկերությունները, որոնք որ ներդրումներ են կատարել իրենց արտադրական կարողությունների, հզորությունների մեջ, ինչպես նաև մասնագիտական մարդկային կապիտալի մեջ, իրենց ընկերություններում ներգրավելով տղատեսակ գիտնականների, ինժեներների, տարբեր մասնագետների, որոնք որ արդեն հասցնում են ներքին պատվերները կատարել, այժմ նաև ժամանակն է տարբեր երկրների եւ կառավարությունների եւ ընկերությունների հետ, մասնավորի հետ համագործակցությամբ նաև արտահանման վրա կենտրոնացնել իրենց ջանքերը։ Այսինքն սա բնական ճանապարհ է, եթե մենք ուզում ենք ունենալ ռազմարտունաբերությունը իբրև տնտեսության առանձին կայացած եւ ուժեղացող սեգմենտ, սա նշանակում է, որ դրանք պիտի համադրվեն։ Մի կողմից երկրի պաշտպանական կարիքներին պիտի սպասարկեն, բայց մյուս կողմից իբրև տնտեսական գործոն պիտի արտահանվեն, արտահանման արդյունքում գեներացված հավելյալ միջոցները պիտի նորից ներդրվեն գիտական, տեխնոլոգիական, նորարարական կարողությունները զարգացնելու, նոր ռազմարտունաբերական տեխնոլոգիական բարձր լուծումներով պրոդուկտներ ստանան, դրանք մատակարարվեն մեր զինված ուժերին եւ այսպես այս շղթան պիտի շարունակվի։ Այսինքն այս իմաստով շատ կարևոր է, որ այդ ընկերությունները կախվածության մեջ չլինեն մեկ պատվիրատուից եւ սա իսկապես մեծ ձեռքբերում է այս վերջին 3-4 տարիների ըստ էության բնական արտացոլումն է։ Պարոն Հայրապետյան, քանի որ այսօրվանից մեկնարկել է քարոզարշավը, տեսեք մոտավորապես 1 ամիս առաջ ազգային ժողովի ընտրություններին մասնակցող ընդդիմադիր ուժերից մեկը հայտարարում էր, որ օրինակ իրենք առաջարկում են Հայաստանի հակաօդային պաշտպանության համար նոր միջոցների ներգրավում, ըստ որի հնարավոր է օդը ամբողջությամբ փակել։ Այս հայտարարություններին դուք պաշտոնապես, եթե չեմ սխալվում, չեք արձագանքել եւ այսօր հնարավորություն ունեք։ Ես կարող եմ ասել, որ իհարկե տվյալ պարագայում հիմնականում խոսքը Հայաստանի կառավարության կողմից, մասնավորապես պաշտպանության նախարարության կողմից ռազմատեխնիկական ձեռքբերումների միջազգային համագործակցության տիրույթում է գտնվում այս հարցը, ոչ թե կամ ոչ այնքան ռազմարտունաբերական կամ ներքին հայրենական արտադրության հարցի շրջանակում հաշվի առնելով այն համակարգերը, որոնք որ այս պահին համենայն դեպս Հայաստանում արտադրելու որևէ խոսակցություն կամ գոնե թե այս պահին հնարավորություն չկա, որովհետև մենք խոսում ենք մեծ համալիրների մասին, երբ հակաօդային պաշտպանության մասին ենք խոսում, դրանով պայմանավորված ես ինքս որևէ նման հայտարարություն չեմ արել, բայց կարող եմ ասել, որ երբեմն ցանկալի է ընդհանրապես նվազեցնել բառերը եւ շատ կոնկրետ փաստերով ցույց տալ, թե այս կամ այն ուղղությամբ կառավարությունը ինչ աշխատանք է կատարել, ուստի եւ այս համատեքստում շատ կարեւոր կլինի մայիսի 28-ի զորահանդեսի ընթացքում գալ, քաղաքացիները կգան, կտեսնեն, թե
կառավարությունը ինչ տնային աշխատանք է կատարել վերջին 5 տարիների ընթացքում, Այդ հայրենական արտադրության հայրենական արտադրության արտադրանքները եւս կլինեն այն արտադրանքները, որոնք որ համալրված են զինված ուժերը, որոնցով համալրված են, բայց նաեւ սրան զուգահեռ կարող եմ ասել, որ արդեն հունիսի 3-ին եւ 4-ին ՏՏ գործատուների միության հետ համատեղ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը նաև հայրենական արտադրանքների ինժեներական, գիտական եւ պաշտպանական արդյունաբերության արտադրանքների ցուցահանդես է կազմակերպում մարզահամերգային համալիրում, որտեղ մաքուր հայկական ինժեներական մտքի, գիտական մտքի, ուրեմն արդյունքները դուք կտեսնեք, մեր քաղաքացիները կտեսնեն, բայց կրկին ինչ վերաբերում է կոնկրետ տվյալ դեպքին, մասնավորապես հոբ միջոցների մասով, չեմ ուզում շատ բառեր ասել, ուղղակի առաջիկայում պատեհարիթը մեր քաղաքացիները կունենան եւ իրենց աչքերով կտեսնեն եւ կհամոզվեն ով ինչ աշխատանք է կատարել, ովքեր են մանիպուլացնում կամ փորձում մանիպուլացնել կամ քաղաքական դիվիդենդներ շահել, կարծում եմ, որ առաջիկայում այդ բոլոր խոսակցությունները կզսպվեն եւ ըստ էության մեկընդմիշտ։ Եթե խոսենք սահմանային անվտանգության մասին, բարձր տեխնոլոգիաների նախարարության ներդրման մասին, ապա տեսահսկման համակարգից մինչև սահմանին հնարավոր ռոբոտների կիրառում, այս հարցը ես մի քանի անգամ նաև քաղաքացիներից եմ լսել, զինվորին ռոբոտը երբ կարող է փոխարինել սահմանին։ Տեսեք, մեզ համար որպես առաջնահերթություն մեր զինվորների ընդհանրապես մարդկային կյանքը իբրև բացարձակ արժեք մեզ դրդել է դեռևս տարիներ առաջ նմանատիպ խնդիր ձևակերպել ռազմարդյունաբերական համալիրի ընկերությունների առաջ։ Բազմաթիվ նմանատիպ մշակումներ արկա են, ընթացիկ աշխատանքներ տարվում են, թե տեսահսկման, թե պաշտպանական գործառույթներ իրականացնող, բնականաբար ճակերտներ բացել ուղղակի եթերով չեմ կարող, բայց դեռևս 22-23 թվականներից նմանատիպ խնդիր արդեն իսկ ձևակերպված է եւ մի շարք ընկերություններ ունեն արդեն իսկ լրջագույն հաջողություններ այս ուղղությամբ, ընդհանրապես մի շարք գործառույթներ ավտոմատացնելու, մարդուն պաշտպանելու, մի շարք գործառույթներ, մարդկային գործառույթներ փոխարինելու տարատեսակ համակարգերով, տեխնոլոգիական լուծումներով եւ այս իմաստով ես կարող եմ ասել, որ ունենք առաջընթաց։ Պարոն Հայրապետյան, ԱՄՆ փոխնախագահի Հայաստան կատարած այցի շրջանակում Հայաստանը պայմանավորվածություն ձեռք բերեց, որ ԱԹՍ-ներ է ձեռք բերելու նաեւ ամերիկյան կողմից։ Հարց է առաջանում, եթե մենք կարողանում ենք ինքնաբավ լինել, արտադրել այնքան անթաչ ու թռչող սարքեր, որ նաև արտահանենք այլ երկրներ, այս դեպքում ինչու են գնում Միացյալ Նահանգներից, թե սա լրիվ ուրիշ տեխնոլոգիայի մասին։ Եկեք շատ կարևոր է, եկեք տարանջատենք, այսինքն չկա մեկ տեսակի ԱԹՍ, չկա մեկ տեսակի ճնշման միջոց, չկա մեկ տեսակի հոբ համակարգ, չկան, այսինքն մեկ տեսակի հրետանային միջոցներ եւ այսպես շարունակ։ Դրանք տասնյակ են, հարյուրավոր են, հազարավոր են, որովհետեւ դրանցից յուրաքանչյուրը ունի յուրօրինակ տեխնոլոգիական, նորարարական լուծումներ։ Այս իմաստով այն ձեռքբերումները, որ զինված ուժերը ընդհանրապես ոչ միայն ամերիկյան Shield AI ընկերության հետ համագործակցությունը, որը դուք մատնանշում եք, ոչ միայն դրան է վերաբերում, այլ ընդհանրապես ցանկացած ձեռքբերում ռազմատեխնիկական համագործակցության շրջանակում ցանկացած գնում, որ իրականացվում է, նախ եւ առաջ հաշվի առնվում արդյոք նմանատիպ պրոդուկտներ արդեն իսկ հայաստանյան ռազմարդյունաբերական համալիրը կարող է ունակ է ունի հնարավորություն վաղը առաջարկելու զինված ուժերին, թե ոչ։ Եթե կարող է, բնականաբար կառավարությունը շահագրգռված է նմանատիպ պատվերները իջեցնել, դելեգացնել հենց ներքին արտադրողներին։ Բայց եթե մենք խոսում ենք նմանատիպ դրոնների մասին, սա բոլորովին այլ տեխնոլոգիաներ են, այլ լուծումներ են, այն պրոդուկտը, որը Պաշտպանության նախարարության կողմից ձեռք է բերվել Shield AI ընկերությունից, բնականաբար այս պահի դրությամբ համենայն դեպս նմանատիպ լուծումներ
արկա չեն եւ բնականաբար նմանատիպ ձեռքբերումները չափազանց կարեւոր են ընդհանրապես նմանօրինակ համագործակցության շրջանակում եւ ես կարող եմ ասել նույն Շիլդեայի ընկերության հետ մենք եւս համագործակցում ենք ապագայում համատեղ ապրանքներ մշակելու, տեխնոլոգիական տրանսֆերներ իրականացնելու շրջանակում։ Այսինքն տեսեք, շատ կարեւոր է որ միջազգային նմանատիպ համագործակցությունները գնումները նաեւ բերում են տեխնոլոգիական կամ գիտատեխնիկական մակարդակում նոր համագործակցություններ ապահովելու, որովհետև մենք չենք պարփակում ինքներս մեզ մեր սեփական ինժեներական գիտական գիտելիքներով եւ կարողունակություններով եւ տեխնոլոգիաների ու նոր գիտելիքների դրսից ներմուծումը հայաստանյան տեխնոլոգիական կամ արդյունաբերական ոլորտ չափազանց կարևոր է եւ չափազանց ռազմավարական նշանակություն ունեցող է, այսինքն այս իմաստով սա նոր հորիզոններ եւս բացում է մեր ներքին արտադրողների համար։ Հուսամ կարողացա պատասխանել ձեր հարցին։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտող, ես հիշեցնեմ, որ զրուցում էի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանի հետ։ Ցտեսություն։